Եկեք Կուսակցության լիազոր ներկայացուցիչ էստեղ, հա։ Ներքևում էր ամեն։ Դուք իմ նշեցիք, բան բան, դուք իրավունք չունեք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստում առանց նախագահի թույլտվության խոսելու։ Եվ եթե դուք այդ կարգը չպահպանեք, ապա ես ձեզ ուղղակի իրազեկեմ, որպեսզի դուք իրավունք չունեիք։ Պարոն Բաբայան, պարոն Բաբայան, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրավունք ունի արձանագրային որոշմամբ նիստերի դահլիճից հեռացնել։ Սա ես ձեզ ուղղակի իրազեկում եմ, որպեսզի դուք, որպես պատգամավորի թեկնածու հրավիրված Սեմոն Բաբայան, դուք այստեղ գտնվում եք որպես պատգամավորի թեկնածու։ Եթե դուք շարունակեք ձեր լիազորությունները գերազանցել և նիստը խանգարել, ապա ես Կենտրոնական ընտրական հանձնաժողովի